Պարոն Տեր-Մարգարյան, ինչպես կմեկնեք։ Հաստատեմ, ժողովուրդ մի բրդեք իրեն։ Հա, հա, թող ասես նա։ Մենք միշտ դուխով ենք, հանգիստ եղեք։ Հիմա ոստիկանության բաժին եք գնում։ Դուք բերման եք ենթարկվում, Պարոն Տեր-Մարգարյան, Պարոն Սահակյան, բայց ինչի՞ չեք ուզում պարզաբանել։ Ժողովուրդ ջան, ոչ մի բան չենք մեկնաբանում։ Ես ոչ մի բան չի գալիս ոգևորվել։ Դուք պաշտոնյա եք, ծեծելուց բացի ինչ-որ բանը դուք Լավ, քո ասես նա։ Տիկին Խաչատրյան, ասեք, հիմա ուր եք գնում, հարցեր են առաջանում։ Ինչ մենք անում ենք։ Այսինքն, ոստիկանության բաժին հրավիրելու հետ կապված, ոստիկանության բաժին հրավիրելու հետ կապված ոչ մի բան չկա։ Իսկ հրաժարականի հետ կապված Տիգրան Ավինյանի կողմից օրինակ, Կուսակցությունը չունի նման քննարկում եւ չի իսկ ունենալու։ քաղաքապետ Տիգրան Ավինյանի կողմից նման օրինակ մեսիջներ չեն եղել Հանրապետություն կուսակցությունը շեշտում է, ունի քննարկում նման։ Գնում են մի բրդի։ Քաղաքապետը գնաց հաց ուտելու, այսինքն մարդ ծեծելուց հետո ոչ թե բաժինը բերում են։ Հարգելի հեռուստադիտողներ, տեղեկացնեմ, որ Նոր Նորք վարչական շրջանի ղեկավար Տիգրան Տեր-Մարգարյանը քիչ առաջ դուրս եկավ իր աշխատասենյակից, սակայն հրաժարվեց պատասխանել լրագրողների հարցերին։ Նրա թիմակից Հանրապետություն խմբակցության ղեկավար Անի Խաչատրյանը ասաց, որ մեջբերում եմ, սոված ենք, գնում ենք հաց ուտելու։